Պետական եկամուտների կոմիտեի ղեկավարի տեղակալը նախագիծ է բերել ազգային ժողով, որով առաջարկվում է Գյումրիի Մաքսատանը մի քանի օր կամ ամիսներ պահվող մեքենաների համար պետական տուրքի ներկայումս գործող օրական 1600 դրամի փոխարեն գանձել 5000 դրամ, այն էլ ժամանակավոր պահպանության երկրորդ օրվանից սկսած։ Հենց առաջարկելով եկան, մենք ձևակերպումը կանենք։ Նույնիսկ այդ օրվա համար ասում ենք, Թուրքիա չեն գանձում։ Նույնիսկ այն դա 1300 գանձում ենք, ես ուրեմն ասում եմ, առաջ ժամը մեր չեն գանձում այդ Թուրքիա։ Պատգամավորների մի մասը նախ դեմ է, որ նմանատիպ օրենք կիրառվի։ Նախ եւ առաջ տնտեսվարողին, մեքենաներ գրողին մինչև 4 ամիս է տրվում, որ նա կարողանա մաքսային ձևակերպումներ իրականացնել։ Եվ հնարավոր է, որ լինեն դեպքեր, երբ մաքսազերծման գործընթացն է երկար տևում, եւ մեքենաներ գրողը չպետք է այդ լրացուցիչ օրերի համար գումար վճարի։ Հիմա ասում եք 1600 դրամը փոքր թիվ է, օրը 1600 դրամը որտեղ ստայանկա կա, որ մի հատ էլ ասում եք այդ փոքր թիվա, բերեք դարձնենք 5000 դրամ։ 5000 մի դարձրեք, որ 500000 դարձրեք։ Օրինակի վրա բերեմ, ես 8000 դոլար փող ունեմ։ Կարողանում եմ այդ 8000 դոլարով մի հատ մեքենա բերեմ, ուրիշ գործ անելու հնարավորություն չունեմ ես Հայաստանում։ Դառնում եմ ընդդիմություն Վաղաչեմիս օրը, դաշնակցությունից ոչ մի գործ չի տալիս, ինչպես չէ տվել ժամանակին։ Չէ տալիս։ Ոչ մի գործ չի տալիս, 8000 դոլար ես բարձր աշխատավարձով փող եմ տնտեսել, այդ 8000 դոլարը տանեմ մի հատ մեքենայ եմ առնում, բերեմ, որ 2000 դոլարը մուծեմ մաքսա, այդ մաքսատուրքը 12000-ը ծախեմ, 2000 դոլար փող աշխատեմ, ինչ ենք մորթում։ Պեկնախագահի տեղակալն էլ այսպես է բացատրում. Կան մեքենաներ գրողներ, որոնք բերում են ապրանքը եւ մաքսային ձևակերպումներ չեն իրականացնում, մինչեւ չի հայտնվում գնորդը։ Պեկնախագահի ձևակերպումը ստացվում է, մաքսատան տարածքը դառնում է մեքենաների համար կայանատեղի։ Ինքը 4 ամիս պահում է մաքսային տարածքում։ Այո, մենք ասում ենք, դա կայաման վայր չի ձեր համար, էլի։ Այսինքն այդտեղ չմոռանանք, որ Գյումրիում նաև ուրիշ մապրանքներ են գալիս եւ ուրիշ ձևակերպումներ իրականացում, այսինքն այդտեղ կայանը վայր, որովհետեւ չօգտագործվի։ Պատգամավոր Աղազարյանը նկատեց, նախագիծը թերի է, ինչպես կարելի է մեքենա ներգրողից գումար գանձել հավելյալ, երբ օրենքն ասում է, որ նա կարող է մաքսատան տարածքում մինչև 4 ամիս մնալ։ Մենք մեր այս օրենքի նախագծով այդ 4 ամիսը վերացնում ենք։ Ճիշտ ասում պարոն Աղազարյան, որտեղ 4 ամիսը։ Դե վերացնենք, ուրիշ ձեւով վերացնենք, ինչ ենք մենք խափում։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը որոշեց առաջին ընթերցման ընդունել նախագիծը։ Մինչև երկրորդ ընթերցում կլրացվեն բաց թողումները եւ պատգամավորների բարձրացված խնդիրները եւս պետք է հաշվի առնվեն։